Արմդահայերենով հաղորդումներու շարքն է։ Ես Շաքեն Մանգասարյանն եմ։ Հայաստանի հանրային ռադիոյի եթերով գզրուցենք, գանտրատեռնանք դարբեր թեմաներու շուրջ արմդահայերենով։ Parov pats ver lusa hotran sarvats lzen ertam gutan gutni tahu Kansenanush Ashkharishen vergyut niner Gyutan chelner Ashkharninche Ողջույն սիրելի ունգնդիրներ, սիրով կներկայացնեմ Փանասիրական գիտություններու դոկտոր պրոֆեսոր Գևորգ Պախտիշյանի, Թատյանա Բոստան, Բոլսահայ շնորհալի, բայց խնամքի գառոտ երգչուհին խորակրյալ հոդվածը, որ լույս տեսած էր Երուսաղեմի հայ պատրիարքության Սիոն ամսագիր Պաշտոնաթերթին մեջ 2003 թվականին։ Մարմարայի քնալը գղզին մեջ 2002-ի օգոստոս 27-ին Երուսաղեմ վերադարձես ճիշտ 2 օր առաջ Թատյանա Բոստան ինձ եսավ։ Պարոն Փախտիշյան, հայերենի ուսուցչուհի եմ, բայց նաև երգեմ քնարխումբին մեջ։ Իբրև հիշադակ եւ համեսնվեր խնդրեմ, սիդիս։ Շնորհակալ եմ, պատասխանեցի հավուր պատշաճի 1-2 խոսքսելով խոսագիցիս։ Հարմար արիտով առանց ժամանակ կորսնցնելու հետաքրքրությամբ նախ թերթեցի CD-ի խիստ խնամքով եւ ճաշակով ձևավորված ուղեցուց քրքույկը։ Լսեցի CD-ին, որը 13 երգերեն 5-ը գմեներքե Թատյանա Բոստան, Մակրուհի ջան, Քելելաո, Ձարգած Փալենի, Փարիլուսո, Մերդան Իդև։ Երգչուհի Թատյանա Բոստան գզուկերքե 2 երգերուն մեջ՝ Շորորա եւ Սասնաշարան։ Այժմ լսենք հատվածներ մեներչուի Թատյանա Բոստանի կատարումով Մակրուհի ջան եւ Փարիլուսո։ Փարիլուսո Sarvatslozen erutam gutan gutni tahu Yutan çölner aşkarın inçer Merdan edin art gorun gazi ayne gıfır hınca Merdan edin art gorun Նա դելի է
քնարի անդամներուն սերն ու համերաշխությունը։ Ասկացի խիստ առողջ ընտանիքի մը չերմություն, որ ամեն ոք իր սրբազան կործը կգադարե իրարու հանդեպ սիրով և հարկանքով։ Ապրիկ, շնորհակալությունս ձեզի և հարկանացս հավաստիկը, սակայն ծեր թույլտվությամբ և ներողամոդությամբ այս անգամ իմ խոսքս պիտի մասնավորեմ այդ ընտանիքի առայժմ միակ և մինուջար թստեր Թատյանա Բոստանի մասին։ Ով էր Թատյանա Բոստան։ Ոչինչ գիտեի, և հիմա ալ շատ քիչ բան գիտեմ այս թերադիտի կնոջ մասին։ Մեր ծանոթություն եղած է պաշտոնական հարաբերությանց մթնոլորտին մեջ և ընդամենը սոսկ քանի մա անգամ։ Կիցածս միան այն է, թե զույգ ծնված փոքրիկներու մայր է և ուրիշ ոչինչ։ Եվ հա այսպիսի անծանոթուհի ես նվեր կստանամ երգերու փունչմա։ Չեմ գիտեր նաև Թատյանան փնաստով միսկ ըսկացած էր, գամ գսկար արդյոք, որ ես ալ արվեստի սիրահար սրբազան խենթ մնեմ։ Ազնիվ էությամբ նվերդալը առնվազն փաստն է մարդու քոյության։ Նվեր մատուցանելը ազնիվ հոգեի ճառագայթումներու հորդման արկասիքն է, իսկ ստանալը երախտագիտական սկացումով հրթեհվիլը։ Մարդկային գործունեության յուրաքանչյուր բնակավարին հետևող անհատը, առավել ևս մասնակետը, հրամայական պահանջով, որպես առաջին նախապայման, պետք է օժտված լա իր ընդրած ասպարեզին օդ ու չուրի պես անրաժեշտ աստվածային շնորհով։ Եթե շրայլ գտնված է երկնայինը, երկրայինը պետք է խելացիորեն արժևորե զայն, հղգե, փայլեցնե և փաշխե իր ժողովրդին, վերջինիս միջոցաբալ աշխարհին։ Սվածն աներկպայորեն գվերապերի նաև արվեստի բնակավարին ընդհանրապես, իսկ անոր ցայնային երկեցողական վոկալ ճյուղին մասնավորապես, ուր իր ճամփան գուզե փանալ Թատյանա Բոստան։ Շարադրանքիս դրամփանական շղթային համաձայն ունգնդիրես խիստ ակնկալելի են նույնքան և ավելիո դրամփանական բնական հետևյալ հարցումները, որոնց և անվարան պիտի պատասխանեմ։ Թատյանա Բոստան օժտված է աստվածային շնորհով։ Անկասկած, երկչուի է ան, թե ոչ, երկչուի է, գերքի հայկական ժողովրդական կուսանական արդի հայ երկահաններու ստեղծագործություններ։ Այսպես կդրուք հադու միանշանակ պատասխանելը, սակայն ոչինչ բան է։ Առավել հույժ կարևորը ձանրագշիր այդ պատասխանները փաստելն է, հիմնավորելը, որ իմով սան սիրով և հաճույքով պիտի ունենամ այստեղ։ Ասինք թե աստվածային շնորհով օժտված երկչուի է Թատյանա Բոստան։ Սխալ չնկալվիմ, սնամեջ չափազանցում չնկատվի ասածս, ես նկատի ունիմ միայն այն առողջ ադաղցը, որ մեկ արելի է հրաշալի արդյունք ակնկալել։ Աստվածային շնորհ հասկացության երանգաբնակը բավական հարուստ է, նույն ձիրեն ներս ամենեն բացեն մինչև ամենեն մութը։ Առայժմ ո՞րն է անոնց մեջ Թատյանային տեղը։ Պատասխանս մեկն է՝ լավ, աղվոր, ինքնուսին, կարգավիճակը։ Այս է իմ ելման գետը, դա ասված սխալաձլամ։ Ինքնուս Թատյանա Բոստան, սակայն փնածին, ոչ արվեստական ցերկպերովի գեղց, թրագան այնպիսի քիձեր հատկանիշներ ունի, որոնցմով նախանցը պիտի շարժեր, թե ինքնուս, թե արհեստաբարժ շատ երկիչ երկչուհիներուն։ Ցայնը երկելու աստվածային շնորհը նույնպես հարստություն է, մեծ հարստություն, որ ունի Թատյանա Բոստան։ Գմնա միշտ հարաճնայիլ զարկանալով երկել աստծո դվածին օր-օրին վրա փանմա ավելցնելով։ Արհեստավարժ ինքնուս բազմաթիվ երկիչ երկչուհիներ միայն մեկ երկ երկած են, իհարկե այնալ եթե երկած են, թեև փեմական կամ երկարվեստի երկար ճամփա գդրած անցած են։ Ինչպես պիտի հարցնեն չհավատացողները, առնվազն զարմացողները, կասկածողները, իրենց միաբաղաղ անհոգի առանց ապրումի փեմական գեղց սեթևեթանքներով։ Իսկական արվեստագետին համար, փանիվ և գործով, յուրաքանչյուր երկին գադարումը ինքնուրույն քրտնաթոր ուսումնասիրություն մնե, ստեղծագործություն մը։ Այսպիսի երկերը կհաստատեն արվեստագետին, թեմի մարդուն չափազանց անրաժեշտ մեծակույն շնորհներեն մեկը՝ գերբափոխվիլը, յուրաքանչյուր երկի դողի, փարի, ըսելիքի, մեղեթայնության և զանազան այլ հանգամանքներուն համաձայն հրամայական պահանջով։ Ինձի համար ժողովրդական, կուսանական և արվեստավարժ երկահաններու երկեր կատարողներուն մեջ այդպիսին էր Ֆլորա Մարտիրոսյանը։ Այս հրաշք ճամփուն վրա է նաև ինքնուս փայծ, բացահայտ շնորհալի
Tatiana Bostan. Վերջիններս են, որ իրենց հոգիով հոգի կգամեն ունգնտիրեն, իրենց հույզով հույզ, իրենց կարոտով կարոտ, իրենց խինթ ու պերգրանքով անուշություն կբարգևեն իրենց արվեստի երկրպագուներում։ Անոնք են, որ իրենց արվեստին համայքով անխոս կսեն ունգնտիրին, ինձ մով ինգզինքըդ ճանցիր։ Գա ավելի մեծ բան, քան այս, որի վերուս քիչերուն դրված է, եւ անոնց մեջ նաեւ Թատյանա Բոստանին, թե ես ասեմ, ինչ փույթ, թե ես սկսեմ ուրիշներն ալ պիտի ասեն, ինքնուս է։ Խնդիրն այստեղ ինքնուսի եւ արհեստավարժի հագաթրումը, մեկը բարձրացնելը, մյուսը վար առնելը չէ, այլ արգա շնորհին արձանագրումը, քնահատումը, համոզելու համար, բայց առանց կանխագալ մեր ժողական գարձիկի, պարզապես ըզմայլելի է Թատյանա Բոստանի կատարմամբ Քելելաոն ժողովրդական դուդուկ նվակարանի ինտերակցիայամբ երգը։ Որքան հույս կա տարաբանք ու գարոտ կա այս երգին, անոր ճիշտ ու արվեստով կատարում մեկնաբանումին մեջ, երգչուի ցայնի ելևեջներուն ապրումներուն մեջ, ոչ մեկ շեշտակի աղավաղումով։ Քելելաո, քելե երթանք մեր երգիր։ Ուշագրավ է եւ հաջելի նաեւ այն, որ Թատյանա Բոստան առանց ինգզինք կորսնցնելու եւ գեղց նոթահնչեցնելու մեկ անգամ են ինգզինք կգտնե երկային փոլորովին այլ հոգեվիճակներուն մեջ, թանթաղ խանթարթ մելամաղցո ծավալվող ռիթմեն գանցնի աշխուժ դակ հոգեվիճակներու ռիթմերու։ Սվածին փայլուն օրինակներ են մեկն է Փարելուսո Մերդան իդև երկհատվածանի երկին կատարումը։ Այս ալ երկարքին փնածի նսկացական աշխարի շնորհմն է երկչուի համար։ Իսկ կարգ մթերիներ թերություններ չունի այս երկչուհին, ունի, անոնց մասին պետք է խոսիլ, բայց ոչ այս անգամ։ Ուրախալին այն է, որ անոնք թիրավ շտկելի են, բայց ժամանակի կարոտ։ Կուզեմ հավատալ, թե երկրորդ սիդին, որ լույս աշխարհքա, արդեն ցանկությունս է միայն ու միայն իր կատարումներուն սիդին։ Թատյանա Բոստան ինքնիս պիտի զարմանա նախորդ CD-ին մեջ ունեցած իր վրիբումներուն վրա։ Սպասենք կիչմա։ Վերջապես չմորնանք եւ նկատի առնենք, ով է Թատյանա Բոստան։ Թերադիդիգին մը որ արվեստի թաժան մարզեն ներս, թերանցնելի երկար ճամփա ունի։ Այսօր ոչ ոք իրավունք ունի անորմե ավելին բանջելու, քան իր դարիքին փորձին թույլ տվածը։ Մինչ այստեղս հասնելու ստրամփանական եզրակացությունը լույսի պես բարձ է ու մեգին Թատյանա Բոստան խոստումնալից ուժ է։ Երաշտական ցայնամարզական առողջ խնամքի դասյարակության առանց մեծամտանալու քիդագից համար աշխատանքի բարակային գրնաբադիվ բերել բոլսահայությանը, սպյուրքահայությանը, հայ ժողովրդին ընդհանրապես։ Խրախուսենք, քաչալերենք, սիրենք Թատյանային։ Ընենք կարելին եւ հնարավորը ժամանակագից էժանակին, անթիմակից եւ ապասկային երաշխության այս օվգյանին մեջ հայ երկարվեստի բնակավարեն ներս իբրև երազ հայտնություն բոլսահայ նոր ասխմը բարձրանալու հույսով ու փապակով։ Գևորգ Պախտիշյան։ Սիրելի ունգնտիրներ, արեմտայերեն հաղորդաշարով դուք լսեցիք Փանասիրական գիտություններու դոկտոր պրոֆեսոր
که ور پختیشیانی تاتیانا بوستان بولسای شنورالی پایچ خنامکی گاروت یرچوهین خوراکریال هتوازه ور لیسته سازر یروساغمی های بدریارکوتیان سیونام سکیر باشتوناترتین مچ یرگو هزار یرک تواغانین هاورتوم وادرستیتی و نرگایتسوز شکه منگساریانه گهانتی بینک